արարող է հայ մարդը, հողի հետ կռիվ է տվել, ստեղծել նյութական եւ ոչ նյութական արժեքներ, ստեղծել երգեր ինքնատիպ ու անկեղծ, որ ծնունդն է այն հույսերի ու ապրումների, որոնք որ ամեն հայի հոգում են, անկախ նրանից թե ինչով է զբաղված եղել գեղճուկը, որովհետեւ ժողովրդական արվեստը ընդունված է հենց գեղճական արվեստ համարել։ Հայ մարդը աշխատել է, ծնվել է աշխատանքային երգը, երեխային քնեցնելիս օրոցային երգն է ծնվել, իսկ հասարամտելիս կատակ երգ բառն է ծնունդ առել։ Մի նոր քեցի տեսնա անդերուն սերումա, մի ղաշան յախշի կնաչ կարմիր շորումա, մի նոր քեցի տեսնա անդերուն սերումա, Աշան գարչի կնանչ կարմիր շորումա, Կասի մաղջի հուվս ինչու շորը կկյաս, Կու իմ սազը երե դամ են տուրը կկյաս, Կասե մաղջի հուվս ինչու շորը կկյաս, Կու իմ սազը երե դամ են տուրը կկյաս, Ժողովրդական երգը ակունքն է մեր ազգի, ժողովրդական երգը արտահայտությունն է այն մտածողության, այն մտահոգության, որ ուներ գեղչուկը։ Ընդհանրապես երգը, երգին մի քիչ թեթև են վերաբերվում, բայց երգը հոգու խոսք է։ Երգը դա ի սկզբանե խոսք է, որը ծնվում է ձայնի հետ միասին, երգչական ձայնի հետ միասին, դա այսպես երգբնություն մի ծնունդ է, երկու բնություն ունի՝ խոսք եւ երաժշտություն, եւ միաձուլվելով գալիս է աշխարհ, եւ այնքան խորքերից է զգայական գալիս հիմնականում բոլոր ժանրերի ժողովրդական արվեստի, որ ինքը հասնում է դիմացի հոգուն, հասնում է դիմացի մարդու մտածողությանը, եւ եթե խոսում ենք ժողովրդական երգի մասին, պետք է նշել, որ մենք չենք կարող փաստել, որ երգը որ դարի, բացի պատմական երգերից իհարկե, որ դարի ծնունդ է, բայց որ նա մեզ ներկայումս 21-րդ դարում ապրողներից հուզում է, հայկական ժողովրդական երգը հուզում է այլ ազգի մարդկանց, որովհետև ոչ թե նրա համար, որ նա արևելյան է, այլ նրա համար, որ ինքը ունի այն հոգին, այն մտածողությունը, այն աստո կամոք ստեղծած էության տեսակ, որը որ ներկայացնում է հայ ազգը, որը որ համահունչ է ամեն մի ազգի, լինեն իրենք ավելի տաք իրենց էությամբ, լինեն իրենք ավելի սառը, ունենան իրենք այդ լադային մտածողությունը, այդ հնչյունաշարը։ Աշատում բախում մանաստայուցը, Աշիլանս իմսազուսոյի բետիցը, Ամաշատում բախում մանաստայուցը, Ես են տարեն նկեր միլել ձերը տանը, Կյուեր ասալա իրե շտաս էտ շանը, Ես են տարեն նկեր միլել ձերը տանը, Կյուեր ասալա իրե շտաս էտ շանը, ժողովրդական արվեստը տարբերվում է իր անկեղծությամբ, իր պարզունակությամբ, սիրել է, ասել է, որ սիրում եմ, չի սիրել, ասել է, որ չի սիրում, ատել է, հեգնել է, ծաղրել է, ամեն ինչ, ամեն ծեսի մեջ, ամենայն ծեսերի մեջ, նա անդորնակ հարսանեկան ծեսի ծիսականության մեջ, շատ-շատ են նման կատակերքերը, որոնք, որ այն ինչ, որ մարդը չի կարող ուղիղ խոսքով ասել, մարդուն ասել է
ստեղծագործական գրականության մեջ է, դա ընդունվեց պոեզիայի մեջ եւ երկարվեստի մեջ առավել եւս։ Առանձնատկությունը մեր երաժշտության բխում է մեր իսկ տեսակից մտածողության, բխում է մեր բնությունից, որը որ մեզ շրջապատում է։ Լինի դա Արևմտյան Հայաստան, լինի դա այսինքն մեր տարածաշրջանը, որտեղ լինի դա Արցախ։ Սիրումում գյուհեր երկյակ գումարել, զորավել աբեդի տանիմ այիմ սեր։ Ես փոխել չում կահոր խելքը գումազին, բղես կահոր տեմ ու տերտակ կնդազին։ Ես փոխել չում կահոր խելքը գումազին, բղես կահոր տեմ ու տերտակ կնդազին։ Ինչես գույնա դերման քամուն տամ զորավ ինչես խամ եզանը սամուն տամ ես գիտում եմ մտքում մտա եկոստան եթե միրիր ջանաս են ջանաս կանան ես գիտում եմ մտքում մտա եկոստան եթե միրիր ջանաս են ջանաս կանան Եթե հայ տղամարդու հողի, գութանի, եզան հետ աշխատանքից ծնվեց հորովել գութանի երգը, ապա հայ կնոջ մատների նուրբ աշխատանքից ծնվեցին նախ ծիսական արժեք ունեցող իրեր, գորգեր։ Այնուհետև այն դարձավ մի ողջ Գերդաստանի սրբություն, եւ այսօր է, որ հայ գորգակորս կարանց աշխատանքը մեզ համար մշակութային արժեք է։ Հայկական գորգացելուց շատ բան ենք հասկանում, շատ բան։ Եվ առաջերտին հասկանում ենք հենց հայկական գորգ երևույթը։ Հայկական գորգ, որը ունի մի քանի հազարամյա պատմություն, առնվազն 5000 տարվա պատմություն, որովհետև մենք այոց նագույն գորգ համարում ենք 2500 տարվա պատմություն ունեցող Պազիրիկ հայտնի գորգը, իսկ մեզ բացի դրանից հայտնի է, որ գորգագործական մշակույթի հետ առնչվող հարբարակները Հայաստանում ունեն 4-3 հազարամյակների պատմություն, այսինքն իրոք ստացվում է 5000 տարվա պատմություն, եւ դա արդեն ինքնստինքյան հասկանալի է դարձնում, թե ինչ բան է հայոց գորգ հասկացողությունը։ Բացի դրանից ժամանակագրական այդ հասկացողությունից զատ, հայոց գորգը բնորոշվում է երկունային սքանչելի երանգներով, հազվադյուտ երանգներով, համադրության տեսակետից հազվադյուտ, ասեցինք, հարստությամբ զարդանախշերի, նրանց իմաստային բովանդակությամբ, նրանց հորինվածքային բովանդակությամբ, որևէտև
գորգերը հայկական, հայկական գորգերը հենց բովանդակային գծով են առաջերդին բնորոշվում, այլ ոչ թե արտաքին զուտ գեղանկարչական, գեղագիտական հատկանիշներով։ Այսինքն մենք սովոր ենք ասեն գորգին նայել որպես մի հաճելի, այսպես ասած, դիտարժան երևույթի, ասենք ինչպիսիք են պարսկական գորգերը, ծառ ու ծաղկով, բուսական իրենց հատկանիշներով, մինչդեռ հայկական գորգերը դրա հետ միասին, այդքանի հետ միասին ունեն նաև ներքին խորը բովանդակություն, որն առաջերդին կապված է զարդանախշի պատկերի ոճավորման հետ։ Եթե ասենք ցանկացած դիտորդ կամ դիտող մի հայացքի հայկական գորգերին, կոնկրետ ասենք հենց խնձորեսկ այս գորգին, որը վիշապագորգ է, երբ փորձի մի քիչ գոնե պատկերացում կազմի կամ հասկանա, թե ինչ է նշանակում այս հորինվածքը, նա անպայման կսկսի մտածել։ Մտածել եւ զանազան մտքեր նրա մեջ կարող առաջանա, կապված նախ կերխաչի բովանդակության, նրա սիմվոլիկայի հետ, կապված կենասծառի հետ, կապված վիշապի ոճավորումների հետ, թե ինչի են դրանք ասենք 8 հատ, ինչի է դրանց մեջտեղում արևի խորհրդանշանը, կերխաչը, եւ ինչի է անպայման այս վիշապի ոճավորումների եւ արևի խորհրդանշանը ներկայացնում այդ պատկերի համադրությունից կամ հակամարտությունից ծնվում կենասծառը։ Տեսնում եք այնտեղ եւ այստեղ։ Այսինքն չարի եւ բարու հակամարտության թեման է այստեղ ներկայացված, որն անշուշտ պետք է ավարտվի բարու հաղթանակով։ Եվ բարու հաղթանակը, հարգելիներս, այստեղ արտահայտված է ճենած ծառի խորհրդանշով։ Այսպիսին է հայոց գորգը։ Եթե երկու բառով շատ համառոտ ասենք, հայկական գորգը ասում է կյանքի հավերժության մասին, մատնանշում է կյանքի հավերժության գաղափարը, եւ դրանով արդեն իսկ ամեն ինչ ասված է։ Այստեղ օրինակի համար նշանախշն է։ Նշանախշի մեջտեղում կրկին ճենած ծառն է այստեղ։ Ճենած ծառը, որը սկիզբն է եւ շարունակությունը ամեն ինչի։ Տեսեք, կենթանապատկերներից ոչավորված, կենթանապատկերներից ձևավորված, ջեղազարդված, ուրեմն կարպետի մի տարբերակ է, որտեղ նույնպես կյանքի հարատեվության գաղափարն է, ծնող զույգը, ուրեմն ծորնիկը, թորնիկը, չգիտեմ, պապը եւ այլն եւ այլն։ Ասեք ուզի, որ հայոց գորգի գաղափարախոսությունը կյանքի իմաստության, կյանքի հավերժության գաղափարախոսությունն է, գաղափարն է։ Սա նույնպես շատ կարևոր հասկացողություն է եւ դա նույնպես հայոց բնորոշ երևույթ է։ Գորգը ինքը վերնախավային երևույթ է, ընդորով վերնախավային երևույթ, նա դարձել է, ասենք, զարգացած միջնադարում 8-րդ դարից սկսած, մոտավորապես եմ ասում, բայց մինչ այդ նա եղել է ցիսական երևույթ։ Այսինքն գորգը ի սկզբանե եղել է ոչ թե ինչ որ ուտիլիտար կենցաղային պարզ առարկա, այլ բոլորովին ընդհակառակը, նա եղել է պաշտամունքային առարկա, դա սրբազնացված մի տարածք է եղել, որի վրա արարողություններ են կատարվել ցիսական, որտեղ ամեն մեկը չի, որ իրավունք է ունեցել ոտ դնի, ցեղի առաջնորդը, քուրմը, նախաքրիստոնեական հավատալիքների մասն եմ խոսում, դրանք կարող էին միայն շփվել գորգի հետ։ Այլ հարց է, որ հետագայում նա արդեն դուրս է գալիս ցիսապաշտամունքային ոլորտից եւ վերահասվում վերնախավային երևույթի, դրա կարող էին օգտագործել միայն թակավորները եւ պալատականներն ընդհանրապես։ Իսկ զարգացման հետագա ընթացքում, ասենք 19-20-րդ դարերում, նա իհարկե արդեն դառնում է ավելի լայն զանգվածի սեփականություն։ Եվ տնայնագործական գորգագործությունն է արդեն ավելի մեծ տեղ գրավում, քան մինչ այդ եղած, մինչ այդ մակարդակը եղած, այսպես ասած, արհեստանոցային կամ պալատական կամ վերնախավային գորգագործությունը։ Յուրաքանչյուր վարական խոշոր համալերներին, իշխանական տների, արքունիկների Հայաստանի մասն եմ ես խոսում, յուրաքանչյուրը մի քիչ չափազանցացրեցի, գոյություն են ունեցել արհեստանոցներ, որտեղ գործել են գորգեր իրենց այդ պալատական վերնախավային կարիքները հոգալու համար։ Իսկ ինչ վերաբերում է ճյուղացական շրջաններին, նրանք իհարկե նույնպես գործվածք օգտագործել են, բայց դա ավելի պարզ գործվածքի եղել, կարպետներ, ջեջիմներ եւ այլն եւ այլն։ Գորգը դա այդքան էժան բան չէր, որ ամեն մեկ դել ունենար։
Գորգը համարվել է ընտանեկան, այսպես ասած, սրբություն, մոտավորապես այսպես, իհարկե, նաև այդ տեսակի գորգեր են եղել, տոհմական, տոհմիկ գորգեր, որոնք փոխանցվել են սերնդե սերունդ, օժիտի գորգն է դա, որը անընդհատ, այսպես ասած, պահվել է, դժվարությամբ գորգը վաճառվել հայոց մեջ, ասենք մի 40 կամ 60 տարի առաջ, հազարից մեկ, մեծ դժվարությամբ կհրաժարվեին իրենց գորգից ցանկացած գնի դեպքում. Այսինքն գորգը հարգվել է, ընդունվել է որպես այդ ընտանիքի մասունք, ընտանիքի կամ տոհմի խորհրդանշան։ Հաթերք, Ջետաշեն, Վանք, Ճարտար, որ ամենակարևոր ուրեմն կենտրոններից մեկն էր, Թաղլար, Շեխեր, Խոշորագույն ուրեմն Հզգալը, դրանք գորգագործության խոշորագույն կենտրոններ են։ Սա բայց ոչի նշանակում, թե այդտեղի գործած գորգերը 16, 17 կամ դրանից ավելի վաղ դարերում օգտագործել են կամ գործածել են ուրեմն շարքային գյուղացիները, չէ, այդպես չի եղել։ Բացարձակապես այդպես չի եղել։ Այլ հարց է, որ արդեն 19-րդ դարի երկրորդ կեսից սկսած ավելի լայն տարածում է սկսել գտնել նաև լայն Զանգվածի շրջանում։ Իհարկե գորգագործուհիները եղել են ոչ թե Վերնախավայինը, Վերնախավայինի հետ միասին նաև եղել են ուրեմն հասարակ մարդիկ, այսպես ասենք, բայց նրանք գործել են ուրեմն պատվերով, կամ ուրեմն վաճառքի համար, կամ էլ հենց ուղղակի պատվերով, էլի դարձյալ Վերնախավի համար։ Աշխարհում առանձնապես շատ չեն ընդունում, ոչ էլ շատ են հասկանում հայկական գորգ հասկացողությունը։ Աշխարհը գիտի թուրքական գորգ, պարսկական, քոչվորական, աշխարհը գիտի ադրբեջանական գորգ հասկացողությունը, ընդ որում արդեն հաջին ժամանակ, իսկ հայկական գորգ ոչ, շատ քչերը գիտեն, որտեղ հայկական գորգ որպես այդպիսին ուսումնասիրողներ շատ քիչ են եղել կամ քիչ է ուսումնասիրվել, իսկ ավելի ճիշտ, եթե նույնիսկ ուսումնասիրվել է, դա ուսումնասիրվել է, այսպես ասած, սիրողական, սիրողական ոչ վատ իմաստով նկատի ունեմ, որովհետև գորգի ինքը, ինչպես արդեն այս ասածից երևի պարզվեց, շատ կարևոր երևույթ է, որպես մշակութային արժեք շատ մեծ հեղինակություն ունեցող, շատ այսպես ասած արժևորված, նաև գնի իմաստովի միջայլոց, շատ խոշոր երևույթ է, եւ այն ցեղը կամ այն ժողովուրդը, ազգը, որը որ գորգագործական մշակույթի ուրեմն շնորհքը ունի, դա նրա համար մեծ հեղինակություն, մեծ, այսպես ասած, կշիռ է համաշխարհային մշակույթի համակարգում, այդպիսի կշիռ է նրան դերում, այնպես որ եղել են ու կան ցեղեր, որոնք հատուկ նպատակասլաս ձևով իրենց են վերագրում այն ամենը, ինչ որ մերս տարածաշրջանում կամ առաջավոր Ասիայում եղել, ստեղծվել է վերջի 5000-ամյակի ընթացքում։ Այդ տեսակի ցեղերը առանձնապես շատ չեն, թուրքերն են, այն թուրքերը եւ այս թուրքերը, այն թուրքերը այդ գործը անում են 1860-ական, 70-ական թվականներից, խոշորագույն մասնագետների ներգրավելով այդ գործին, որպեսզի ստեղծեն թուրք ցեղի համար մշակութային մի շիրմա, հասկանում ես, չէ որ թուրքը ավերից, գողոպուտից բացի առանձնապես ուրիշ բանով աչքի չի ընկել, ամենայն դեպս մարդկությանը դա հայտնի չի, եւ հա ուրեմն ստեղծվեց այն լեգենդը արևելագետների, գիտնականների ուրեմն շնորհիվ ստեղծվեց այն լեգենդը, որ գորգը որպես այդպեսին քոչվորական երևույթ է, եւ քոչվորներն էլ սելջուկներն ու թուրքերն են, նրանք են այդ ամեն ինչը բերել տարածաշրջան այստեղ, դա նրանցն է, նրանք այդ ցեղն են, նրանք այդքան շնորհք ունեն, բերել են գորգագործական մշակույթը եւ սովորեցրել են նաեւ այստեղ ապրող ժողովուրդներին, այդ թվում հայերին, որոնք այնքան, ասենք,
անշնորհք են եղել կամ դժվար այսպես ասած սովորող, որ նոր 18-րդ դարում սկսել են կոպիտ երկու գորգ գործը։ Դա չերի մողնա ասում միջայլոց։ 1970-ական թվականներից այդ նույն տենդենսը նպատակահովացությունը արդեն Բաքվում էր։ Եվ ստացվեց այնպես, որ ամբողջ աշխարհը հասկացավ, գոյություն ունի քոչորական գորգ, մուսուլմանական, իսլամական գորգ, որի ստեղծողները սելջուկներն են, թուրքերն են, մոգոլներն են, բայց ոչ երբեք հայերը։ Դե մեր մտքին էլ մի անգամ այն ուրիշ է։ Այսպիսին է մեզ թողած շարանգությունը, գորգի զարդանախշերի պես խորհրդավոր, բայց և կեղճուկի երգի նման պարզ, ջերմ ու հարազատ։